Հինդուստանական թվականին տեղի ունեցավ որոշակի նահանջ, բայց հիմա ընդհակառակը այդ նահանջից հետո բավականին գործ է արվել և ռուսաց լեզվի նկատմամբ վերաբերմունքը կամաց-կամաց փոխվում է մեր երիտասարդության մեջ, վկայել նաև մեր ռուսաց լեզվի մշակույթի և գրականության կենտրոնը, ռուսկի միրի մասնաճյուղը, որ կա մեր համալսարանում, և այդ կենտրոնը բավականին մեծ գործ է անում և կա հետաքրություն հատկապես երիտասարդների մոտ։ Գիտեք, մոտիվացված է լեզվի իմացումը, լեզուն հենց այդպես չեն սովորում, պետք է լինի մոտիվացիա, իսկ այդ մոտիվացիան ստեղծում է ոչ միայն տեղում, այլ ստեղծում են այդ լեզվի գրողները, այդ լեզվին պարունակելով պետք է մտածի, որ ռուսական նաշնությունը պիտի որոշակի լեզվական քաղաքականություն վարի այն երկրներում, որտեղ այդ լեզուն նա ուզում է տարածվի կամ որ ցանկություն ունի, որպեսզի այդ լեզուն տարածվի։ Մոտիվացիա պիտի լինի երիտասարդության մոտ, ոչ ոք հենց այնպես չեն սովորում, առանց մոտիվացիայի մարդ չի կարող գիտելիք ունենալ, այդպես էլ ռուսերենի խնդիրը, իսկ ինչ վերաբերում է օրինակ մեր համալսարանին, ռուսաց լեզվին տրված է բոլոր լեզուների համեմատ ավելի շատ ժամաքանակ, և ես չեմ կարծում, որ Երևանի պետական համալսարանում օրինակ կա լեզվի նահանջ, ինձ թվում է պարոն Կիսելով մի քիչ շուտափույթ եզրահանգումներ է արել, անհրաժեշտ է մի քիչ ավելի խոր ուսումնասիրել խնդիրը, որպեսզի լուծումները գտնվեն և միևնույն ժամանակ վերացվեն հնարավորություն ունի վերացնելու տերացումները։ Ես կարծում եմ, որ Ռոսատոմին հենց նաև միտված է նրա գործունեությունը դրան, որպեսզի քաղաքականություն որոշակի լեզվի զարգացման գծով վարվի Հայաստանում, և ես կարծում եմ, որ այստեղ կա միջավայր դրա համար, և դա միջականորեն պետք չի կապել անվտանգության կամ որևէ մեկ այլ խնդրի հետ։ Դա լեզվի ուսուցումը նախև առաջ գիտելիք է, նոր գիտելիքի ստացում է, իսկ նոր գիտելիքի ստացումը պետք է անպայման ունենա իր մոտիվացիա։ Դա վերջնագիր էր անվտանգության հետ, ինչի էր կապվում։ Ես ամիջականորեն դա չեմ կապում անվտանգության հետ։ Ինքը կապեց, դա վերջնագիր խնդիրն է, ես առաջին հերթին որպես համալսարանի ներկայացուցիչ, համալսարանական աշխարհի մասնիկ գտնում եմ, որ դա նախևառաջ կրթական խնդիր է, դրանից հետո կփոխեն նաև տնտեսական, քաղաքական, գուցե անվտանգության խնդիրներ, բայց այդ խնդիրը լուծելու համար պետք է լինի երկուստեք շահագրգռվածություն։